Երեք ռեփեր Միշոյի կինը Սոնան նշում էր ծննդյան տարեդարձը։ Վերջինս սոցարտակների իր էջերում տեսանյութ է հրապարակել ծննդյան խնջույքից։ Տեսանյութում երևում է, որ ծննդյան խնջույքին հրավիրված է եղել նաև Սերժ Թանկյանը։ Նշենք, որ Միշոն և Սոնան ունեն մեկ որդի։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։ Մոնտաժ Բյութի Սրահ։ Իվոլվ նորագույն տեխնոլոգիան հատուկ ռադիոալիքներով խթանում է թևերի, որովայնի, գոտկատեղի, հետույքի, ազդրերի և ոտքերի մկանների տեղային զարգացումը, ճարպային շերտի չեզոքացումը և մաշկի էլաստիկության վերականգնումը։ Արդյունքն ակնհայտ է ու տեսանելի։ Խորհրդատվությունն անվճար է։